Ես եմ ճանապարհը։ Նա չասեց ես եմ կյանքը։ Նա չասեց ես եմ ճշմարտությունը առաջինը։ Նա առաջի տեղում դրեց ինչը։ Ճանապարհը։ Ուրեմն ուշադրություն, Մովսեսն աղոթում էր. «Ինձ ճանաչացրու քո ճանապարհները, Տեր, էդ ինքան կարևոր է ինձ համար, որ իմանամ ով ես դու, դու ով ես, որ ինձ կանչել ես, դու ուր ես ինձ տանում, Տեր, նպատակդ կանչելու ո՞րն է, դե ճանաչեցրու ինձ քո ճանապարհները»։ Հիսուսն ասեց. «Այո, ես եմ ճանապարհը»։ Հետո ասեց. «Ես եմ ճշմարտությունը», նոր վերջում ասեց. «Ես եմ կյանքը»։ Ինչու այս երեք դասակարգումը այս ձև տեղավորեց Հիսուսը։ Որովհետև եթե դու գիտես քո կյանքում որ մարշրուտնիով գնաս, մարշրուտդ որն է, մարշրուտդ կտանի քեզ ճիշտ է, ու եթե դու գտնվես ճիշտ տեղում, դու այդ ճիշտ տեղում մի բան ես վայելելու, ինչի անունն է կյանք։ Ճանաչիր մարշրուտը քո, այո, ճանաչիր քո ճանապարհը, ուր է տանում քեզ։